Հայաստան-Իրան միջպետական ճանապարհին Գորիս-Կապան ճանապարհահատվածում փակցված է բարեգալուստ-ադրբեջան գրություն, այդտեղ վխտում են ադրբեջանցիներ եւ Հայաստանի Հանրապետության միակ պետական պաշտոնյան, որը արձագանքել է դրան, գիտեք ով է։ Ոչ դա վարչապետը չէ, ոչ էլ ազգային ժողովի նախագահն է, ոչ էլ պաշտպանության նախարարն է, ոչ էլ անվտանգության խորհրդի քարտուղարն է, ոչ էլ արտաքին գործերի նախարարն է, այլ մարդու իրավունքների պաշտպանը։ Պարզ է չէ, որ ադրբեջանցիները ամեն գնով պետք է փորձեն իրականություն դարձնել այդ ցուցանակի վրա պատկերված իրենց Ադրբեջան պետություն սարքելու հերթական փորձը եւ Սյունիքի նորանոր բարձունքներ, դիրքեր, հարոտավայրեր, բնակավայրեր զավթելու հաշվին տիրանալ մեր հայրենիքին, բայց պետաիշխանության որևէ ներկայացուցիչ, բացի մարդու իրավունքների պաշտպանից, որը գործադիր իշխանություն չէ, չի արձագանքել այս քարտեզին եւ այս գրառմանը։ Կզրուցեմ վարչապետի նախկին խորհրդական ավիատոր Հակոբ Ճաղարյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Ճաղարյան։ Շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Մենք այս օրերին շնորհակալ եմ հրավերի համար։ Շատ ենք խոսել այս օրերին պատերազմի հետևանքների մասին, պատերազմի պատճառների մասին, ռազմական, քաղաքական, դիվանագիտական ասպեկտներին շատ ենք անդրադարձել։ Շատ կարևոր է այն ոլորտը, որում դուք ներգրավված եք, տասնամյակների փորձառություն ունեք եւ մի որոշ ժամանակահատված այդ հարցով խորհուրդներ եք տալիս վարչապետին, հետո հայտնի պատմություն եղավ եւ դուք դուրս եկաք վարչապետի աշխատակազմից։ Մենք ռազմական ավիացիայի մասին լսում ենք մասնագետներից եւ տեսնում ենք, որ օրինակ հակաօդային պաշտպանության հարցում լրջագույն թերացումներ են ունեցել։ Բայց ես ճիշտ եմ, չէ՞, ենթադրում, որ պատերազմի նախաշեմին գտնվող պետությունը պետք է նաեւ քաղաքացիական ավիացիայի հարցում ունենա շատ լուրջ պատրաստվածություն իր բնակչության միգուցե հնարավոր տարհանման եւ հազար ու մի այլ հարցեր սպասարկելու նպատակով։ Դուք կասեք, մեր քաղաքացիական ավիացիան պատերազմի նախաշեմին պատրաստ էր պատերազմին։ Ոչ։ Եթե հիշում եք, ես պատերազմի առաջին օրը կազմակերպեցի Հայաստանի Հանրապետությունում դեռևս գտնվող ավիացիայի մասնագետների հավաք եւ մենք ընդհանուր հայտարարություն արեցինք, թե ինչ քայլեր պետք է անի կառավարությունը անհապաղ։ Ես իմ անձնական էջին տեղադրեցի, որ այս քայլերի չկատարման դեպքում ես խոստանում եմ պատերազմից հետո քրեական գործ հարուցել եւ մարդկանց ուղարկել հատուկ պահպանվող ճամբարներ։ Ինչ է տեղի ունեցել։ Ավելացնեմ, որ այս հայտարարությունը ես նամակներով, էլեկտրոնային նամակներով ուղարկեցի վարչապետ Փաշինյանին, տարածքային կառավարման նախարար Սուրեն Պապիկյանին, որի կառավարման ոլորտում է գտնվում քաղաքացիական ավիացիան եւ պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանին։ Ինչ է տեղի ունեցել մինչեւ պատերազմը։ Նախ սկսենք նրանից, որ ցանկացած երկիր, մանավանդ Հայաստանի պես շրջափակման մեջ գտնվող հիմնականում հակառակորդ պետություններով շրջափակման մեջ գտնվող պետությունը պետք է պարտական է ունենալ, դատապարտված է ունենալ սեփական քաղաքացիական ավիացիա, զարգացած քաղաքացիական ավիացիա, ինչին ես հավատալով հեղափոխությանը լծվեցի հեղափոխության հենց առաջի օրից։ Մենք մասնագետների խմբով ներկայացրել ենք հայեցակարգ, որը որ շատ պարզ էր, կառավարության ցանկություն, օրենսդիր հիմնավորում, իրավասու մարմիններ, գործառույթներ, որ պիտի կատարվեն եւ ինչ պետք է կատարվի եւ ինչ միջազգային օրենքների հիման վրա։ Կառավարությունը ցավոք սրտի գնաց այլ ճանապարհով։ Կառավարությունը գնաց արտասահմանյան ավիաընկերություններ հրավիրելու ճանապարհով, այդ հայտնի low-cost ավիաընկերությունների եւ նախորդ կասեմ, որ low-cost ավիաընկերությունները ֆինանսավորվում են Հայաստանի կառավարության կողմից։ Դա բյուջեից է, թե բյուջեից չի, դա արդեն երկրորդ հարցն է, ամեն դեպքում այդ գումարները գտնվում են Հայաստանի կառավարության տրամադրության տակ։ Իդեպ մի ճշտում պիտի անեմ հիմա, պարոն Ճաղարյան, ճիշտ է, որ պատերազմական այս վիճակից եւ տնտեսական կոլապսից հետո նույն այդ ավիաընկերությունները, Ryanair-ը եւ մյուսները այլևս թռիչքներ չեն իրականացնելու Հայաստանում։ Այո, ես կանդրադառնամ դրան։ Քաղաքացիական ավիացիայի կոմիտեն եւ կառավարությունը մասնավորապես փոխվարչապետ Ավինյանի ոլորտում է գտնվում քաղաքացիական ավիացիայի կարգավորումը, ամեն ինչ ձեռնարկել են
հայկական քաղաքացիական ավիացիայի ոլորտը գլխովի ջախջախելու համար։ Ինչ է կատարվել։ Հրավիրվում են արտասահմանյան ընկերություններ, նրանց գումար է վճարվում։ Եվ այն փաստը, որ ասում են, թե այտենց բան չկա, low cost-երները ունեն էժանես, SSS, այդպիսի բան չկա։ Ես ունեմ փաստաթղթերում Ryanair-ի առաջարկությունը, որը Գյումրի կատարող ամեն թռիչքի համար, ամեն ուղևորից, ամեն նստատեղից պահանջում էր 85 եվրո վճար, ամեն նստատեղից 189 տեղանոց օդանավի մեջ։ Չգիտեմ, Մեզ ասում են 35 եվրո, 40 եվրո, Միլան կգնաք կգաք։ Գիտեք ինչ, ես հաշվարկներ եմ արել, եթե նույնիսկ ամեն տոմսի արժեքը լինի ոչ թե 35, այլ 200 եվրո, կարծում եմ իմ մասնագիտական հմտություններում կասկածներ չպիտի լինեն, որտեղ ես ավելի քան 100 դար զբաղվել եմ ամբողջ աշխարհում չարտերային թռիչքներ կազմակերպելով եւ շատ լավ պատկերացնում եմ ինչ արժի օդանավի մի ժամը։ Այդ ծրագրին չխանգարելու համար փակվել են երկու հայկական ավիաընկերություններ՝ Taron Avian եւ Atlantis European Airways-ը։ Հայաստանում կար դեռևս անցած տարի գրանցված 9 օդանավ, 4-ը Taron-ում, 3-ը Atlantis-ում եւ 2-ը ավիակամպանիա Արմենիայում։ Կա եւս մեկ օդանավ, նա փոքր է, նա ոչ մի որոշիչ դեր չի կատարում։ Երևան-Թեհրան թռիչքները սպասարկող։ Այո, Ավրոն 100 տեղանոց, հին օդանավ է։ Ես դրա համար դրա մասին չեմ խոսում։ 19 թվականին Հայաստանում գրանցված 9 օդանավ ենք մենք ունեցել։ Այո, 9 օդանավ։ 20 թվականին 20 թվականին պատերազմի նախաշեմին օգոստոս ամսին նախ 2019 թվականին Հայաստանի քաղաքացիական ավիացիայի կոմիտեի բաց թողումների բարդությունների պատճառով, որը որ մղում եղավ բարթել Taron Aviայի վրա, Taron Aviայի սեփականատերը ուղղակի փակեց իր ընկերությունը, ասեց ես չկամ, դե հիմա դուք ձեր խնդիրները լուծեք։ Եվ այսպեսով Հայաստանը զրկվեց 4 Boeing 737 օդանավից։ Օդանավերը ապա գրանցվեցին Հայաստանից, Հայաստանի գրանցումից ավիաընկերությունը փակվեց եւ տեղափոխվեցին այլ երկրներում աշխատելու։ Եվս 3 Airbus 320-ի տիրապետում էր եւ աշխատեցնում էր Atlantis European ընկերությունը։ Ուշագրավ մոմենտ, երբ 2020 թվականի փետրվարի 20-ին, եթե չեմ սխալվում, թարմացվում է Atlantis-ի շահագործողի վկայականը։ Ուղիղ 3 ամիս հետո, երբ Հայաստանի ավիացիոն իշխանությունները հայտնվում են Եվրոպական ավիացիոն անվտանգության գործակալության սև ցուցակում, հանկարծ Քաղաքացիական ավիացիայի կոմիտեն որոշում է աուդիտ անցկացնել, ֆինանսական աուդիտ անցկացնել Atlantis-ում, որը նրա իրավասություններից դուրս է ընդհանրապես։ Աուդիտի, այսինքն COVID-ի համավարակի ամենաբարդ պայմաններում, երբ լիզինգային ընկերությունը, որը արտասահմանյան ընկերություններին վարձակալությամբ էր հանձնում իր օդանավերը, չի աշխատում, ոչինչ չի անում, նրան ասում են ֆինանսական հաշվետվություն տուր, բիզնես պլան ներկայացրա մի քանի տարվա եւ այլն։ Եվ երկար բանակցություններից հետո օգոստոսի 20-ին պատերազմից 1 ամիս առաջ դադարեցվում է Atlantis ավիաընկերության շահագործողի վկայականի գործունեությունը։ Մնում է միայն Արմենիա ավիաընկերությունը, որի 2 օդանավերից մեկը վերանորոգման էր ուղարկված։ Այսինքն մենք ունենք 1 օդանավ պատերազմի Այսինքն նախորդ։ Հայաստանի Հանրապետությունը պատերազմը դիմավորում է ընդամենը 1 օդանավով։ Սա հանցագործություն է։ Սա հանցագործություն է։ Չտեսնել flight radar-ով, թե ինչ քանակությամբ բեռնատար թռիչքներ են կատարվում դեպի Ադրբեջան, Իսրայելից եւ Թուրքիայից եւ աշխարհի այլ տարբեր քաղաքների պետություններից հնարավոր չէ։ Դրանք անվանվում են բեռնատար, բայց իրականում կասկածներ ունենք, որ այդտեղ ահաբեկիչներ են եղել։ Այդ ինքնաթիռներում ահաբեկիչներ են եղել եւ նրանք տեղափոխվել են Բաքու։ Գիտեք, ես չեմ կարծում, թե բեռնատար օդանավերով են տեղափոխվել, այդ ահաբեկիչները թեկուս չեմ բացառում նաեւ այն փաստը, որ այո, եղել են նաեւ ահաբեկիչներ։ Ուղղակի ադրբեջանական Silkway ավիաընկերությունը մեղվի պես աշխատելուց է եղել այդ ընթացքում։ Եվ այդ պարագայում զրկել Հայաստանը եւս 3 օդանավից, դա իմ կարծիքով
չի կարող ուղղակի Այսինքն հասարակական պետք է հակառակը լիներ, պետք է պետությունը կանգներ ազգային ավիափոխադրողի, թեև այդ կարգավիճակը չկա, բայց սեփական փոխադրողի, տեղական փոխադրողի կողքին, արվեց ճիշտ հակառակը։ Այո, արվեց ճիշտ հակառակը եւ մեր ավիացիոն մասնագետների հայտարարության առաջի հարցը դա էր։ Անմիջապես վերականգնել անօրինականորեն փակված հայկական ավիաընկերությունները, որովհետև տարոնը փակվեց, որովհետև ավիացիոն իշխանությունների բարդույթները ուզում էին բարդվեն տարոնի վրա, իսկ Ատլանտիսը փակվեց բացարձակ անօրինական։ Երկրորդը, մեր օդաչուները տրինաժոր սիմուլյատորի վրա թռիչքներ չեն ունեցել, նույն COVID-ի սահմանափակումների պատճառով Հայաստանում մոտակա տարածաշրջանում սիմուլյատորներ չկան, մեր օդաչուները միշտ գնում էին կամ Վիլնյուս, կամ Պրագա, կամ Ամստերդամ, եղել են Թուրքիայում եւ Էմիրատներում։ Այսինքն սահմանափակումների պատճառով մեր օդաչուները կորցրեցին իրենց թռիչքները շարունակելու հնարավորությունը։ Ցանկացած երկրի ավիացիոն իշխանություններ իրավասու են այսպիսի կատաստրոֆիկ պայմաններում ստեղծել ծրագիր, ինչպես կարելի է օդաչուների թռիչքների թույլտվությունները երկարացնել։ Դա կարող լիներ դասընթացներ, դրան գումարած օդանավի կաբինայում տրենաժ, մի խոսքով դա պետության իրավունքն է։ Եվ մոտ 2 տասնյակ օդաչուներից, Հայաստանի գործող մոտ 2 տասնյակ օդաչուներից ուղիղ կեսը զրկված էին պատերազմի սկզբին թռիչքներ կատարելու իրավունքից։ Դա մեր երկրորդ պահանջն էր, որը որ ես ինչպես նշեցի, ուղարկեցի վարչապետին, նախարարին եւ 2 նախարարներին։ Վերականգնել այդ օդաչուների թռիչքների շարունակելու իրավասությունը, վերականգնել հայկական ապագրանցում ստացած օդանավերի վերականգնել դրանց հայկական գրանցումը։ Ինչ եւ տեղի ունեցավ։ Կառավարության ռեակցիան, չգիտեմ, մեր դիմումի հետ էր կապված, թե իրենք հասկացան, որ ինչ-որ մի բան պետք է անել, դա երկրորդական է, մենք մեր անելիքը արել ենք։ Ես մի դրվագ էլ ավելացնեմ, պարոն Ճաղարյան, ես խնդրում եմ ճշտեք, եթե սխալ եմ։ Մեր վատ աշխատանքից էր կախված այն, որ մեզ համար պատերազմի ամբողջ ընթացքում Վրաստանի օդային տարածքը Ռուսաստանից եկող չվերթների համար, ռազմական չվերթների համար փակ էր։ Եվ միայն նոյեմբերի 9-ի երակողմ հայտարարությունից հետո այն բացվեց եւ ռուսները կարողացան առանց Ադրբեջան, Իրան, Հայաստան այդ շրջանցելու ճանապարհով, այլ հենց անմիջապես Վրաստանի օդային տարածքով հասնել Հայաստան։ Ես կարծում եմ, որ Հայաստանի կառավարությունը ավելի ակտիվ պետք է լիներ պատերազմի նախօրյակին։ Նաև Վրաստանի հետ աշխատանքի հարցում, այսինքն։ Ի պատիվ հայ ավիատորների ես պետք է ընդգծեմ, որ եւ օդանավերի սեփականատերերը, ինչպես Ատլանտիսը, ինչպես Գառնիկ Պապիկյանը, Տարոնավիայի սեփականատերը, իրենց օդանավերը անվճար են, անվարձահատույց են տվել Հայաստանի կառավարությանը եւ հայ օդաչուները իրենց բոլոր թռիչքները կատարել են անվճար։ Այն պարագայում, երբ հրավիրված ընկերությունները դադարեցրին իրենց թռիչքները։ Ասել, որ սա նորություն էր, որ այսպիսի բան սպասելը բարդ էր, նույնպես ճիշտ չի, որովհետև դեռևս տրանսպորտի նախարարությունում անժամանակվա գոյություն ունեցող հավաքված ավիատորների աշխատանքային խումբը բազմիցս նշել է 2016 թվականի պատերազմի ժամանակ, քանի ընկերություն փակեց իր թռիչքները, դադարեցրեց դեպի Հայաստան թռիչքներ կատարել, որ անձամբ ես դեռևս վարչապետի խորհրդական աշխատած ժամանակ բազմիցս վարչապետին չեմ տեղեկացրել այս բարդության մասին, դա փաստ է։ Եվ կարծում եմ, որ կառավարությունը այդ ամեն ինչին ուշադրություն չի դարձրել։ Պարոն Ճաղարյան, եթե կհիշեք, մեր վերջին հանդիպումը այստեղ մայիսին էր, մենք նոր մեր ավիաընկերությունները հայտնվել էին Եվրամիության սև ցուցակում ավիացիոն անվտանգության այդ գործակալության, այսինքն դրանից հետո փոխանակ ամռան ամիսների ընթացքում արվեր հակառակ գործընթացը, այսպես ասած ռեաբիլիտացիայի գործընթացը, մենք գնացինք այդ վերջին մնացած խլյակները վերջնականապես ոչնչացնելու ճանապարհով եւ ստացվեց, որ պատերազմից առաջ ընդամենը 1 օդանավ ունեինք։ Այո, ես ընդգծել եմ մեր նախորդ հանդիպմանը, որ Հայաստանը դեռևս շանս ուներ խուսափելու սև ցուցակում հայտնվելուց,
չգիտեմ ինչի շատ ցավալի է, որ փոխվարչապետ Ավենյանը ազգային ժողովի ամբիոնից հայտարարեց, որ ինչ ենք ունեցել, որ ինչ էլ կորցրածել ենք, մի հատ Մարսելի ռեյս էր, էլի։ Ոչ, դա իրականությանը չի համապատասխանում, որովհետև Եվրամիության սև ցուցակում հայտնվելով Հայաստանի օդանավերի մուտքը ընդհանրապես Եվրամիության տարածք արգելվեց եւ ասեմ, որ Թել Ավիվ թռիչքները եւ դեպի Բեյրութ թռիչքները ներառում են Եվրամիության տարածք մուտք գործելը եւ նրանք այլևս չէին կարող, ինչպես նաեւ Իսրայելը մերժեց Արմենիա ավիաընկերության այդ թռիչքների թույլտվությունը։ Պետք է ասեմ, որ Ատլանտիս ընկերության 3 օդանավերը միշտ աշխատել են Եվրոպայում եւ փաստորեն նրանք էլ զրկվեցին այդ հնարավորությունից, այսինքն շատ տխուր է, երբ փոխվարչապետը չի տիրապետում այս այսպես Եթե անգամ նման հեգնական տոնով էր ասում, այսօր մենք դա էլ չունենք։ Եթե նախկինում ունեինք խնդիրներ, այսօր ընդհանրապես չունենք քաղաքացիական ավիացիա եւ տեղական փոխադրող Հայաստանում մենք չունենք այսօր։ Արմենիա ավիաընկերությունը մի օդանավով շարունակում է թռիչքներ կատարել։ Ընդամենը մեկ օդանավ ունենք այսօր Հայաստանում գրանցված։ Ես մեկ կարևոր արդեն կան պատերազմի առաջի օրերին կատարվեց մեր պահանջը եւ մի քանի օդանավեր գրանցվեցին, դա Տարոնի մի օդանավը գրանցվեց Արմենիայում եւ գիշեր-ցերեկ աշխատում էր Հայաստանի պաշտպանությունն ամրապնդելու վրա, Ատլանտիսի 3 օդանավը նույնպես վերագրանցվեցին Հայաստանում եւ նույնպես մեծ ծանրաբեռնվածությամբ։ Բայց հետ պատերազմական խարխլված տնտեսությամբ երկրում դեռ շատ ժամանակ պետք կլինի նախկին տեմպերին վերադառնալու համար։ Շատ երկար ժամանակ պետք է։ Այո, դա ամբողջ աշխարհի խնդիրն է, բայց Հայաստանին դա վերաբերվում է ավելի քան ակտուալ։ Կոവിഡ് գումարած պատերազմ շատ ծանր է լինելու նաև քաղաքավիացիայի ոլորտում այս ճգնաժամը։ Ես մի կարևոր փաստորեն նաև կոռուպցիոն գործարքի մասին պիտի հարցնեմ ձեզնից, պարոն Ճաղարյան, որի մասին դուք առաջին անգամ չէ որ խոսում եք։ Պատերազմի ամենաթեժ փուլում հոկտեմբերի սկզբին մենք գնեցինք 6 միլիոն դոլարով մի քանի անգամ որոշ տվյալներով 4 անգամ ավելի թանկ Il-76 տրանսպորտային օդանավ, ումից գնեցինք, ինչու գնեցինք, ինչ նպատակով։ Ձեզ համար այս հարցերի պատասխանները պարզ են։ Շատ բարդ հարց է։ Նախ ես տեղյակ չեմ այդ գործարքին մանրամասնորեն։ Ես մամուլում հանդիպել եմ իմ ստացած տեղեկություններով, իսկ ես իմ տեղեկությունները ստանում եմ միջազգային ավիաշուկայում ունեցած իմ ծանոթությունների, ընդհանրապես ինչ որ կատարվում է, բոլորը ամեն ինչ գիտեն։ Հարցը շատ ցավոտ է, որովհետև այս օդանավը, որը գնվել է 6 միլիոն դոլարով, դա ինձ շատ ծանոթ օդանավ է։ Օդանավը պատկանել է դեռևս մինչև 2014 թվականը Էմիրատական White Spot Aviation ընկերությանը, որում մասնաբաժին է ունեցել այն ժամանակ դեռևս իմ կառավարած Phoenix Avia-Gulf ընկերությունը եւ շահագործվել է իմ հիմնած հայկական Phoenix Avia ընկերությունով։ Ահա այդ օդանավի վերջին փաստաթուղթն է։ Օդանավը գրանցված է եղել 76442 համարով եւ նրա գործանունային համարն է վերջանում է 4450 թվով։ Օդանավը այն ժամանակ այս գործարքը կատարվել է 6 միլիոն դոլարով։ Օդանավը դեռևս 6 տարի առաջ White Spot-ը վաճառեց ընդամենը 1.5 միլիոն դոլարով, մոտավորապես 1.5 միլիոն, այսինքն 4 անգամ ավելի էժան։ Դա 6 տարի առաջ։ Տրամաբանորեն այդ 6 տարվա ընթացքում գինը պիտի ավելի նվազեր։ Բացի դրանից, այս օդանավը վաճառվեց տեխնիկապես բոլորովին թարմ վիճակում, 1 տարվա շահագործման թույլտվությամբ, բոլոր շարժիչները ռեսուրսների մեջ էին եւ այլն, ինչին այսօր չի համապատասխանում այս օդանավը։ Համենայն դեպս սրա շարժիչներից մեկը արդեն ռեսուրսներից դուրս է եւ իմ տեղեկությունով մյուս երկուսը մոտենում են կամ արդեն դուրս են եկել։ Այսինքն այն վթարային վիճակում է։ Չէ, վթարայինին մոտ վիճակում է։ Չէ, դա վթարային չի, դա տեխնիկական սպասարկման կարիքի եւ շահագործումը շարունակելու թույլտվության պահանջի վիճակում է, դա վթարային չի։ Բարվոք վիճակում չի ամեն դեպքում։ Օրինական պահելու համար այդ ամեն ինչը պետքա լինի։ Ինչ նպատակով ենք մենք գնել այդ օդանավը։ Օդանավը գնվել է պատերազմի ընթացքում բեռներ տեղափոխելու համար։ Իմ մոտ անմիջապես մի քանի հարց է առաջանում։ Երբ
օթանավը գնվում է իր նոմինալից 4 անգամ ավել։ Ընդ որում ասեմ, որ այս օթանավի վաճառքի համար Էմիրատական Dick Aviation-ն էր արդեն պատկանում այս պահին, երբ որ գնվել է։ Այս օթանավի գնման համար կար նախնական պայմանավորություն մեկ այլ ընկերության հետ $2 միլիոն շրջակայքում։ Ինչու է գնվել $6 միլիոն։ Եթե պետք է $6 միլիոն ծախսվի, ապա ինչու Il-76 Հայաստանում կային 3 Il-76-եր, պետական օթանավեր, որոնք շահագործում է Պաշտպանության նախարարությունը։ Նրանց վերագրանցումը քաղաքացիական օթանավերի ռեեստրում մի քանի ժամվա հարց էր ընդամենը։ Նրանցից մեկը այսօր աշխատում է որպես դոնոր, նրանից մասեր են հանում դնում մյուսի երկուսի վրա, մյուսը ունի շարժիչների խնդիր, որը որ ավելի հեշտ կլներ շարժիչներ վարձակալելը կամ նույնիսկ գնելը։ Եվ ինչու համար Il-76 $6 միլիոն կարելի է գնել 2 Airbus 300, կարելի է գնել հոյակապ վիճակում Boeing 747 եւ ինչու $6 միլիոն։ Իմ ստացած տեղեկություններով օթանավը գնել է Դավիթ Գասպարյանին պատկանող, որը որ ժողովրդի մեջ ավելի հայտնի է պատրոն Դավիթ Գալստյան։ Այո, Դավիթ Գալստյանի օֆշորային ընկերություններից մեկը, բայց նորից իմ մոտ հարց է առաջանում, ինչու $6 միլիոնով այն օթանավը, որի արժեքը $1.5-2 միլիոն է։ Հետևաբար այս խնդիրը կամ այս 6 միլիոնը պետք է արտահայտվի օթանավի վարձակալման արժեքի մեջ, որի հիմնագրված հաստատագրված վարձակալը Հայաստանի Հանրապետությունն է, իսկ նրա շուկայական գինը վարձակալման $2,000-2,500 մեկ ժամը։ Մոտավորապես այդքան է։ Հա, միջնորդները 2-ով վերցնում են, 2-4-ով, 2-5-ով հանձնում են։ Ինչու չվարձակալվեց օթանավ։ Վարձակալում որ ասում եք, որտեղ է խնդիրը։ Այո, վարձակալում որ ասում եք, ես անմիջապես հիշում եմ 2019 թվականի Նիկոլ Փաշինյանի այցը ուղևորությունը Միացյալ Նահանգներ։ Դուք հիշում եք այդ հայտնի սկանդալային պատմությունը կապված ինքնաթիռի վարձակալման աննորմալ բարձր գների հետ։ Ես խնդրում եմ դուք ասեք, անցել է այսքան երկար ժամանակ, արդեն ավելի քան 1 տարի։ Հիմա դուք ունեք տվյալներ, իրոք այդտեղ չարաշահում եղել է, կոռուպցիոն ռիսկ եղել է։ Գիտեք ինչ, կոնկրետ մեղադրանք ներկայացնելու համար կոնկրետ փաստեր պետք է, ես դրանք չունեմ։ Եկեք փաստերը համադրենք։ Ես ուղղակի ունեմ իմ բազմամյա փորձը ավիացիոն ոլորտում օթանավեր վարձակալելու, ճարտերային թռիչքներ կազմակերպելու, այդ թվում նաև բիզնես ջեթերով թռիչքներ կատարելու հարցում։ Օթանավը վարձակալված օթանավը Global G550 օթանավ էր։ Նրա շուկայական արժեքը պատտվում է մոտավորապես $6,500 շրջակայքում 1 ժամի համար։ Լավ, ենթադրենք $7,000, որը որ իրականում շուկայական արժեքից շատ բարձր է։ Օթանավը իր ամբողջ ցիկլը Երևան, Շինոն, Իռլանդիայում տրամպլինային օթանավականը, Լոս Անջելես, Սան Խոսե, Նյու Յորք, Երևան թռիչքը կատարել է 34 ժամում։ 34 ժամը $7,000, դա մոտ 280, ինչքան է կազմում, 200 մի խոսքով $7,000-ով ենթադրենք մի քանի ժամ էլ օթանավի դեպի Գյումրի գալ եւ Գյումրուց գնալու վրա 40 ժամը $7,000-ով $280,000 է կազմում։ Այդ թռիչքի համար համաձայն պաշտոնական տվյալների Հայաստանի կառավարությունը տրամադրել է 166 միլիոն հայկական դրամ, ինչը այդ պահին հավասարազոր էր մոտ $342,000։ Այսինքն, իմ թույլատրելի մաքսիմալ արժեքից, որը որ կազմում է 280,000 եւ 342,000-ի արանքում գտնվող գումարը գնացել է անհայտ ուղղությամբ կամ վճարվել է անհայտ պատճառներով։ Ինչու այդ արժեքով, երբ որ հնարավոր էր դրանից էժան։ Ինչ մրցույթի հիման վրա, ընդհանրապես ես ձեզ ասեմ, չարտերային թռիչքներ անելուց, երբ որ բիզնես ջեթերով թռիչքներ են անում, ընտրում են օթանավ, հայտարարություն է տրվում շուկայում, ընտրվում է օթանավ, որը որ կամ անցնում է մեր կողքով եւ գնալ գալու վրա ավելորդ գումար չի ծախսում, կամ գտնվում է մոտակայքում։ Ինչու Վիեննայից Երևան, ինչու Երևանից Վիեննա այդ 4 ժամանոց թևերի համար վճարվեց, ինչու 280,000-ը դարավ 340
42, ես չեմ կարող բացատրել։ Մեղադրելու համար հիմքեր է պետք։ Բայց եկեք գծենք մեղավորների, ենթադրյալ մեղավորների շրջանակը որպես էքսպերտ ասում եմ իմ հասկանալի է, բայց դուք տեսնում եք մեր իրավապահ մարմինների անհաղորդությունը։ Ամեն օր տասնյակ հաղորդումներ հանցագործության մասին, նաև մերի եթերից, մյուս շատ այլ հեռուստաալիքների, լրատվամիջոցների էջերից, նախկին բարձրաստիճան պաշտոնյաների Նիկոլ Փաշինյանի կողմից նշանակված եւ նրա կողմից հեռացված պաշտոնյաների, ասենք ԱԱՑ-պետերի, ոստիկանապետերի հաղորդումներ լինում են եւ որևէ իրավական ընթացակարգ դրան չի հաջորդում, բայց ես առաջարկում եմ գծել մեղավորների շրջանակը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյան, փոխվարչապետ Տիգրան Ավինյան, որը համակարգել է ավիացիայի ոլորտը, տարածքային կառավարման եւ զարգացման նախարար Սուրեն Պապիկյան եւ քաղաքացիական ավիացիայի կոմիտեի նախագահ Տաթևիկ Ռևազյան։ Ես ճիշտ եմ տալիս այն մարդկանց անունները, որոնք պատասխանատու են քաղաքացիական ավիացիայի գլխովին ջախջախման համար, ինչպես հենց դուք ձևակերպեցիք։ Ըստ պետական կառուցվածքի, այո։ Որևէ պատասխան այս ամիսների ընթացքում, որևէ հակափաստարկ մեզ չի տրվել, ասենք Տիգրան Ավինյանը երբևէ այս կոռուպցիոն սկանդալներից որևէ մեկին չի անդրադարձել։ Մարդիկ վաստակավոր ավիատոր Դմիտրի Աթբաշյանի թաղման կառավարական հանձնաժողով ձևավորել էին նրա թաղումից 1 օր անց։ Այո, ես դրա մասին գրել եմ։ Կոռուպցիոն ռիսկերի մասին ես ուզում եմ ձեզ տեղեկացնեմ, որ այսօր Հայաստանի գլխավոր դատախազություն, գլխավոր դատախազի անունով հայց եմ ներկայացրել, նշելով ընդամենը 3 միջադեպ, 3 դեպք, որտեղ որ առկա են կոռուպցիոն ռիսկերը։ Ես ուզում եմ անդրադառնամ 2019 թվականի հուլիսի 25, 26-ին, 29-ին եւ օգոստոսի 1-ին Եգիպտոսում մնացած հայ ուղևորների տեղափոխման մասին։ Վարչապետ Փաշինյանը այդ ժամանակ արձակուրդում էր։ Երբ հուլիսի 25-ին հայտնի դարձավ, որ հայկական զբոսաշրջային ընկերությունը R&A, եթե չեմ սխալվում, չի վճարել եգիպտական ավիաընկերությանը թռիչք կատարելու համար, ինչի պատճառով եգիպտական ընկերությունը հրաժարվել է կատարել այդ թռիչքը։ Գիտեք, ես իրավունք չունեի անմիջապես հայտարարեմ, որ ինչ-որ բան է կատարվել եւ ինչ-որ գործողություններ անել, որը որ կարող էր խանգարել այդ ընկերությանը։ Ընկերությունը կարող է փողը ուշ է եկել մի օր ուշացումով, բայց կատարի այդ թռիչքը։ Բայց ամեն դեպքում այն ժամանակ դեռևս քաղաքացիական ավիացիայի կոմիտեի նախագահի տեղակալ անվտանգության գնդապետ Արսեն Պողոսյանի հետ, որը ընդգծեմ այդ ժամանակ գտնվում էր արձակուրդում Հայաստանից դուրս, բայց մարդը միացավ աշխատանքին եւ մենք կատարեցինք հետեւյալ աշխատանքը։ Արսեն Պողոսյանը պայմանավորվեց 2 զբոսաշրջային ընկերությունների հետ, Մարաթուկի եւ Skytour-ի, ես պայմանավորվեցի Անրիվա Tour ընկերության եւ 2 հայկական ավիաընկերությունների, ինչպես նաեւ Զվարթնոց օդանավակայանի հետ։ Այդ չվերթի շուկայական արժեքը ելնելով Boeing 737 այդ տիպի օդանավի այս տարածաշրջանում գործունեությունից, որը կապ ունի նավթի արժեքի հետ եւ օդային տարածքի համար վճարվող գումարների հետ, մոտավորապես $7,000 է։ Ոչ լրիվ 5 ժամանոց թռիչքի արժեքը պետք է կազմի 33,000, 32,500-33,000 $, ոչ ավել։ Ամենաշատը 35, բայց ոչ ավել։ Հայաստանի կառավարությունը իմ համար զարմանալի պատճառով ամեն թռիչքի հատկացրեց 47 միլիոն հայկական դրամ 2 թռիչք կազմակերպելու համար։ 47 միլիոն հայկական դրամը այդ պահի դրությամբ կազմում էր մոտ 98,000 ամերիկյան դոլար։ Ինչից հետևում է, որ մեկ թռիչքի արժեքը կազմում է $49,000։ Հիմա ես հարցնում եմ, իմ մոտ հարց է առաջանում։ Եթե դրա շուկայական արժեքը 33,000 է, ինչ է 49-ով պատվիրում։ Այն դեպքում, երբ նախ իմ նշած 3 զբոսաշրջային ընկերությունները մոտակա 2 օրում պատրաստակամություն հայտնեցին իրենց ազատ տեղերով տեղափոխել Հայաստան 125 ուղևոր, մոտակա 2 օրում, ոչ հետագայի մասին, որի մասին մենք հետո կխոսենք։ Առաջի թռիչքով Հայաստան տեղափոխվեց 119 ուղևոր։ Հաշվի առնելով այն փաստը, որ զբոսաշրջային ընկերությունները համաձայնություն էին տվել
հոժարակամ, այսպես օգնել կառավարությանը եւ ուղևորներից գանձել ընդամենը եգիպտական օդանավականներում մեկ ուղևորի սպասարկման վարձը, որը որ կազմում էր մոտ $100, այդ թռիչքի արժեքը կազմեր $11900, լավ, $12000։ Հայկական ընկերությունները համաձայնվեցին, ինչպես պատերազմի պայմաններում են աշխատել, կառավարությանը անվարձահատույց տրամադրել օդանավը եւ կառավարության վրա կմնար ընդամենը ընթացիկ ծախսերը դա նավթի օդանավակայանի ծախսերի եւ օդային տարածքի վճարներն են, որը կեժանացներ 33000-ից եւս $12000-ով։ Զվարթնոց օդանավակայանի հետ իմ վարած բանակցություններով, ճիշտ ասեմ, սկի բանակցությունն էլ չի եղել։ Ես ուղղակի զանգել եմ օդանավակայանի տնօրենի տեղակալին, որն ասել է խնդիր չկա, մենք առանց ժամանող ուղևորների սպասարկման վճարի կսպասարկենք այդ ուղևորներին, որը որ թռիչքը կեժանացներ եւս $2000-ով։ Այսինքն մենք ունեինք երկու տարբերակ։ Նախ ամենաէժանը առանց կառավարության նիստի, առանց որոշման, ուղղակի բանակցել զբոսաշրջային ընկերությունների հետ, որոնք որ իրենց ազատ տեղերով կբերեին այդ մարդկանց։ Ասենք մարդիկ կային, որ մի օր, երկու օր քիչ կմնային, մարդիկ կային մի օր, երկու օր ավել կմնային հյուրանոցում, բայց բոլորը կհասնեին եւ մեկ թռիչքի արժեքը կկազմեր ընդամենը $12000։ Կար երկրորդ տարբերակը անել հայկական ավիաընկերությունների միջոցով, որոնք որ թռիչքի արժեքը կազմեր $19000։ Այդ ժամանակ դերևս չփակված հայկական ավիաընկերությունների։ Այո, կոնկրետ եւ Տարոնավյան եւ Արմենիա ավիաընկերությունը հայտնեցին իրենց պատրաստակամությունը իրենց օդանավերը անվարձահատույց տրամադրել Հայաստանի կառավարությանը։ Չարվեց ոչ առաջին տարբերակը, ոչ երկրորդ։ Ընդ որում, ես դրանից տեղեկացել եմ, վարչապետի խորհրդականը դրանից տեղեկանում է ոչ թե կառավարության նիստին, որպես ավիացիայի մասնագետ, որպես 2.5 տասնամյակ միջազգային շուկայում այդ աշխատանքով զբաղված մարդ չի հրավիրվում, ես դրանից տեղեկացել եմ ընդամենը մամուլից եւ դրանում ես իմ մեղքը չեմ տեսնում։ Ես էլեկտրոնային նամակով վարչապետին, արձակուրդում գտնվող վարչապետ Փաշինյանին հայտնել եմ իմ արած աշխատանքի մասին եւ արձակուրդից վերադառնալուց հետո ներկայացրել եմ զեկուցագիր։ Ինչու այդպես արվեց, փոխվարչապետ Ավինյանը եւ ավիացիոն իշխանությունների ղեկավար քաղաքացիական ավիացիայի կոմիտեի նախագահ Տաթևիկ Ռևազյանը տվեցին մեկը մեկից ավելի անհեթեթ բացատրություններ։ Ավինյանն ասաց, որ մենք մեր ուղևորների մասին էինք մտածում, նրանք պետքա արագ տեղափոխվեին Հայաստան, հարց եմ տալի։ Չէ՞ որ այդ տուրիստական ընկերությունները երկու օրում մի օդանավի ուղևոր բերում էին 3 տարբեր օդանավերով։ Դրանից արագ չէր կարող լինի։ Այդ մեկ։ Իսկ ով ասեց, որ հայկական ընկերությունները ավելի արագ չէին կազմակերպի այդ թռիչքը, նույնիսկ կանխավճար չստանալով, թռիչքները կկատարեին, քանի եգիպտականը կատարեց։ Իսկ Տաթևիկ Ռևազյանի բացատրությունը ուղղակի ես չգիտեմ աբսուրդի որ դասին է պատկանում, նա բացատրեց հետեւյալը, որ այդ ընկերությունները բառացի կրկնում եմ Քաղաքացիական ավիացիայի կոմիտեի ղեկավարի բացատրությունը։ Այդ ընկերությունները սիստեմա չունեին, նրանք չէին կարող տոմս տպել։ Այսինքն Արմենիա ավիաընկերությունը միջազգային թռիչքներ կատարող չուներ սիստեմա եւ չէր կարող տոմս տպել։ Նույնը Տարոնավյան չուներ սիստեմա եւ չէր կարող տոմս տպել։ Դա կներեք դա ձեռարանել է։ Ավիացիայից չհասկացող մարդու համար դա ծիծաղելի բացատրություն չկար, ցուցակով ուղևորներ էին գալու, ինչ տոմս տպել, ինչ սիստեմա, ինչ բացատրություն, ընդ որում ընկերությունները եւ սիստեմա ունեին եւ տոմս տպել կարող էին։ Դե պետք էր որևէ կերպ արդարացնել այդ գործարքը։ Ի վերջո հունական չէ, հունական մի ընկերության միջոցով դա արվեց։ Խոսելի դարձնել է ինքդ քեզ։ Հիմա, պարոն Ճաղարյան, ես ցավում եմ մի հերթական անգամ, որ կոռուպցիոն այս քողազերծումներին էլ ես վստահ եմ, որ մեր իրավապահ համակարգը որևէ կերպ չի արձագանքել, որովհետև ձեր նշած դեպքից անցել է մոտ 1.5 տարի եւ այս ամբողջ ընթացքում բարձրաձայնվել է լրագրողական հետաքննություններ են արվել, որևէ արձագանք չի եղել եւ ձայն բարբառո հանապատի, բայց ես առաջարկում եմ մեր զրույցը ամփոփել մեկ կարևոր դրվագով, որը վերաբերում է ավիացիոն անվտանգությանը մեր բոլորի, եւ հիմա մենք բոլորս ունենք շատ լուրջ մտահոգություններ, մենք տեսնում ենք, որ Հայաստանի ինքնիշխան տարածքում մենք օրինակ ցամաքային տրանսպորտով չենք կարող անվտանգ երթևեկել։ Գորիս-Կապան միջպետական ճանապարհահատվածում մենք կարող ենք գերի ընկնել, ընդ որում շատ զավեշտալի է, որ ԱԱԾ-ն մեզ հեռախոսահամար է առաջարկում գերի ընկնելու դեպքում զանգահարել այդ համարով։
Հիմա մենք հիշում ենք իհարկե տարիներ առաջ ռուս-ուկրաինական հակամարտության ժամանակ խոցված մալազիական Boeing-ը, պարզվեց, որ դա բուկից էր խոցվել, բայց թե ով էր խոցել, առ այսօր այդ վեճը շարունակվում է եւ պատասխանատուների շրջանակ չգծվեց։ Հնարավոր է, պարոն Ճաղարյան, որ մեր օդանավերն էլ, ասենք օրինակ հայ-ադրբեջանական սահմանագծին մոտենալիս հայտնվեն թշնամու հրթիռի տիրույթում։ Եվ այդ դեպքում կարող է դարձյալ լղոզվել պատասխանատվությունը, ինչպես լղոզվեց մալազիական Boeing-ի դեպքում։ Մալազիական Boeing-ը գտնվում էր ուկրաինական սեպարատիստական տարածքի վրա եւ այնպես չի իրականությանը լրիվ չի համապատասխանում, որ միջազգային փորձագետները չեն ապացուցել բուկի արձակման վայրը։ Դա հիմնավորված է եւ արբանյակային նկարներով եւ բազմաթիվ այլ փաստերով։ Դոնբասի ապստամբներն էին մեղադրվում ըստ դրա։ Դոնբասի տարածքից է համենայն դեպս համաձայն միջազգային փորձագետների ապացույցների բուկը արձակվել է Դոնբասի տարածքից։ Հիմա մեր դեպքում մենք մեզ անվտանգ զգանք մեր օդանավերում։ Այո, ես կարծում եմ, որ ես չեմ կարծում, ես վստահ եմ, որ այո, վստահ եմ, որ Ադրբեջանը այդպիսի սադրանքի չի գնա, նա չի կարող Հայաստանի տարածքից խոցել, նա պետք է անպայման իր տարածքից հրթիռ բաց թողի, իսկ դա անմիջապես կֆիքսվի։ Ես վստահ եմ, որ այդպիսի շատ կարևոր է այս ճշտումը նաև ինչու, պարոն Ճաղարյան, քանի որ նախորդին բացվել է Ստեփանակերտի օդանավակայանը, որին մենք այդքան տարի սպասում ենք ավելի քան 10 տարի։ Այնտեղ հիմա ռուսական խաղաղապահ կոնտինգենտ է բացազատված եւ մենք ենթադրենք, որ այդտեղից ռուսական ինքնաթիռները եւ ոչ քաղաքացիական նպատակներով պետք է թռչեն։ Դուք տվյալներ ունեք Ստեփանակերտի օդանավականից ինչ թռիչքներ են, տվյալներ չունեք։ Միայն ռուսական զինվորական օդանավեր։ Երևան-Ստեփանակերտ քաղաքացիական թռիչքներ ըստ ձեզ կարող են լինել փոքր ավիացիայի։ Տվյալ պայմաններում ես կարծում եմ, որ այդպիսի թռիչքների կատարելը հնարավոր է, որովհետև այսպես ասեմ, մի քանի օր առաջ մի քանի անգամ ինձ դիմել են մի հարցով, թե ոնց է եղել, որ թուրքական օդանավը հայտնվել է Հայաստանի օդային տարածքում եւ թռիչք է կատարում դեպի Բաքու։ Ես պատասխանեցի այդ հարցին, բացատրեմ մի անգամ էլ, Թուրքիայի օդային տարածքը երբեք փակ չի եղել հայկական օդանավերի համար, ինչպես նաև Հայաստանի օդային տարածքը չի փակվել։ Ավելին Երևան-Ստամբուլ չվերթներ են եղել։ Այո, եւ մեր բոլոր թռիչքները դեպի Եվրոպա եւ դեպի Մերձավոր Արևելքի արևմտյան պետություններ, ինչպես Հորդանան, Լիբանան, Իսրայել կատարվել են Թուրքիայի տարածքով, ինչպես նաև մեր բոլոր եվրոպական թռիչքներն են հայկական ավիաընկերությունների կատարվում Թուրքիայի տարածքով, դա նորմալ է։ Թուրքիան ունի մի սահմանափակում, որը որ պաշտոնապես չի չեղարկել, դա դեռևս մոտ 30 տարվա պատմություն ունեցող սահմանափակում է, նա դեպի Հայաստան եւ Հայաստանից, ինչպես նաև դեպի Կիպրոս եւ Կիպրոսից արգելքներ է դրել բեռնատար թռիչքների համար, որին մասնավորապես վերջին տարիներին հատուկ ուշադրություն չէր դարձվում, բայց այդ սահմանափակումը մնում է պատերազմի օրերին դա երևաց եւ դա լուրջ խոչընդոտ էր, օրինակ Միացյալ Նահանգներից բեռնատար ինքնաթիռների տեղափոխման հարցում շատ լուրջ խոչընդոտ դարձավ։ Շատ կարճ պիտի խնդրեմ ամփոփեք, պարոն Ճաղարյան, ինչն էր, որ մենք մոռացանք, շրջանցեցինք, չհասցրինք ասել, մենք էլի ենք հանդիպելու եւ ձեզ այդ հանդիպումները բարբերաբար են։ Մենք չանդրադարձանք ազգային ժողովի վերաբերմունքին քաղաքացիական ավիացիայի ոլորտում։ Ես շատ կցանկանայի երկու բառով խոսել դրա մասին։ Նախորդ տարվա 2019 թվականի դեկտեմբերի 4-ին ազգային ժողովը ընդունում է մի որոշում հարկային օրենսդրությունում փոփոխություններ կատարելու որտեղ մասնավորապես նշվում է, որ նոր ուղղություններով թռիչքներ կատարող ավիաընկերությունները ազատվում են օդի տուրքից։ Նախ ասեմ, որ ազգային ժողովը ընդհանրապես գաղափար չունի, թե ով է վճարում այդ տուրքը։ Այդ տուրքը ուղևորն է վճարում։ Այդ տուրքը ուղևոր, ավիատոմսի արժեքից։ Տեսեք, դուք գիտեք, որ ուղևորն է վճարում, բայց բացեք 19 թվականի դեկտեմբերի 4-ի էջը ազգային ժողովի կայքում, Parliament AM կայքում, եւ կտեսնեք այնտեղ սևով սպիտակի վրա գրած է, որ ավիաընկերությունները ազատվում են։ Ինչի հետևանքով մեր падգամավորները փաստորեն պատկերացում չունեն նաև այդ մասին։ Մեր падգամավորները ուրիշ բաներից էլ պատկերացում չունեն։ Ես հիմա կանդրադառնամ դրան։ Մենք շատ կարճ ժամանակ ունենք, 1-2 րոպե, պարոն Ճաղարյան, խնդրում եմ ամփոփեք այդ։ Երկու բառով կսահմանափակեմ։
Այս որոշման դեմ բողոք ես եմ ստացել նամակ, Թունյանն է ստացել ազգային ժողովի տնտեսական հանձնաժողովի նախագահ, եթե չեմ սխալվում օդանավակայանի ղեկավարությունը եւ պետք է որ քաղաքացիական ավիացիայի կոմիտեն։ Օդանավականների միջազգային խորհուրդը բողոքարկել է այս խնդիրը, որ հես այս բողոքը, որ դուք դրա իրավունքը չունեք։ Բացի դրանից, պատկերացրեք, պետավտոտեսչության պետին ազգային ժողովում հարց տան, ինչ եք մտածում Երևան-Սանկտ Պետերբուրգ ավտոբուսային երթուղու մասին, եւ նա Տաթևիկ Ռևազյանը ֆանտաստիկ սուտասան է, նա ամեն հարցի ունի ցանկացած պատասխան, ցանկացած հարցի ցանկացած պատասխան, եւ նա բացատրում է ազգային ժողովում, ասում է, մենք աշխատում ենք այդ ուղղությամբ, որը ընդհանրապես քաղաքացիական ավիացիայի գործառույթների մեջ չի մտնում։ Աշխատում ենք վրացիների հետ, ուշադրիր լսեք։ Մենակ մի փոքր տարբերություն կա, վրացիներն ուզում են Նյու Յորք թռչեն, իսկ մենք Լոս Անջելես։ Հիմա պատկերացրեք, ես բերում եմ ավտոտեսչության վրա, պետավտոտեսչության պետին, եթե հարցնեին, ինչ եք մտածում Երևան, Սանկտ Պետերբուրգ, ասենք, ավտոբուսային երթուղու բացման մասին, նա կասեր լավ չեք։ Իսկ նա պատասխաներ, մենք վրացիների հետ աշխատում ենք այդ ուղղությամբ։ Մենակ մենք ուզում ենք Սանկտ Պետերբուրգ գնանք, իսկ իրենք վրացիները Եկատերինբուրգ, մի փոքր տարբերությամբ։ Այսինքն այս ոլորտը այնքան է բարձի թողի վիճակում ու դրանից անենց են օգտվում։ Եվ այսպես ասեմ, իմ այսօրվա հանդիպման գլխավոր նպատակը եղել է համախմբման մասին կոչերի քննարկումը, գլխավոր նպատակը։ Ես հարցնում եմ, պարոն վարչապետ, դուք ասում եք համախմբվեք, ինչի շուրջ համախմբվենք։ Խաբեության, լոու-քոսթ խաբեությունների, չարաշահումների, պետական գումարների մսխումների, պարոն վարչապետ, ինչի շուրջ համախմբվենք։ Տվեք մեզ առիթ համախմբվելու, եւ մենք համախմբված ենք։ Շնորհակալ եմ հրավերն ընդունելու եւ ձեր բարձրաբանումների համար։ Մեր հանդիպումները շարունակական են եւ մեր ամեն հաղորդում նաեւ հաղորդում է հանցագործության մասին, հաղորդումների շարք է հանցագործության մասին։ Ես դարձյալ ուզում եմ փաստել, որ ցավոք իրավապահ մարմինների անգործությունը մեծ լրագրողներից հետաքննող լրագրող մեր գործընկերներին է դրթում գնալ այս փաստերի հետևից։ Շնորհակալ եմ։ Դա դուրս է իմ իրավասությունների ոլորտից, ես ավիացիոն մասնակից։ Դուք անում եք ձեր գործը եւ մենք էլ հրապարակում ենք այն փաստերը, որոնք դուք ներկայացնում եք։ Շնորհակալ եմ։ Զրուցում էի ավիատոր Հայաստանի վարչապետի նախկին խորհրդական Հակոբ Ջաղարյանի հետ։ Հաջողություն։